Այսօրվա ակցիան նվիրված է Ավետիք Չալաբյանին առաջին հերթին, սակայն նաև նվիրված է բոլոր քաղբանտարկյալներին։ Մենք ցավոք սրտի ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ, չգիտեմ, ցավոք սրտի դառել է նորմա ունենալ քաղբանտարկյալ։ Հայաստանը այդ առումով երևի նախանձում է իր հարևաններին՝ Ադրբեջանին և Թուրքիային, և փորձում է մրցակցության մեջ մտնել հնարավորինս շատ քաղբանտարկյալներ ունենալու հարցում։ Եվ այդ մրցակցությունը, սակայն, հօգուտ հայ ժողովրդի չէ, հօգուտ այն իրավիճակի չէ, որ ստեղծվել է Հայաստանում։ Մենք պետք է պայքարենք մեր բոլոր քաղբանտարկյալների համար։ Ինչու ենք այսօր հավաքվել հենց հատուկ Ավետիք Չալաբյանի համար, ոչ միայն որ նրա համար, որտեղ Ավետիք Չալաբյանը մեր ընկերն է, ոչ միայն համար, որ Ավետիք Չալաբյանը հայաքրեի քաղաքական լիդերն է, այլ նաև այն պատճառով, որ Ավետիք Չալաբյանը այն սիմվոլն է, այն մարդը, որ քաղաքական հայացքների, իր քննադատական խոսքի համար պարբերաբար հետապնդումների է ենթարկում այսօրվա ռեժիմի կողմից։ Այսինքն սա ինչ-որ պրագմատիկ դեպքեր չէ։ Ավետիքի դեպքում այս երևույթը արդեն կարելի ասել 4 տարի է շարունակվում է, 2022 թվականից սկսված անընդհատ հետապնդումներ, անընդհատ ճնշումներ, անընդհատ փորձ անելու դադարեցնել, թույլ չտալ, որ նա շարունակաբար կարծիք հայտնի, և իսկ երբ որ կարծիք է հայտնում, ապա դա ընդունվում է շատ ագրեսիվ կերպով, շատ ատելության գեներացմամբ, որը և վերջիվերջո ինչ որ կրիտիկական պահին նրանք փորձում են այդ մարդկանց ուղղակի փակել բանտերում, այդ ազատ խոսքը շարունակաբար հնչի։ Սա է պատճառը։ Եթե մենք այսօր այս թեման մոռացության տանք, ասենք, լավ, թող փաստաբանները այս հարցով զբաղվեն, վերջիվերջո սա իրենց գործն է, չբարձրաձայնենք այս հարցը, ապա հավատացեք ինձ, մենք կդառնանք, կվերածենք կամ Ադրբեջանի, կամ որտեղ հարյուրավոր, ըստ օրինակ Ադրբեջանում մոտավորապես 400 քաղբանտարկյալներ կան ճանաչված Եվրոպական Միության կողմից։ Մենք պետք է հասնենք նրան, որպեսզի Արևմուտքը և ընդհանրապես ամբողջ աշխարհը ճանաչի այն փաստը, որ Հայաստանում սիստեմատիկաբար կան քաղբանտարկյալներ։ Հետևաբար, այս պայքարը մեր կողմից հօգուտ Ավետիք Չալաբյանին նաև նվիրված է բոլոր քաղբանտարկյալներին, խղճի բոլոր այն բանտարկյալներին, որոնք գտնվում են բանտերում, որոնք գտնվում են տնային կալանքի տակ, որոնք անընդհատ հետապնդումների, հալածանքների են ենթարկվում։ Այս ամենը պետք է Հայաստանում վերանա։ Եթե մենք իսկապես ցանկանում ենք ժողովրդավարական պետություն կառուցել, ապա սա ուղղակի ոչ միայն պետք է բացառվի, այլ պետք է քննադատվի հասարակության կողմից, և հասարակությունը ինքը չպետք է անտարբեր լինի նման երևույթների նկատմամբ։